Եվ այսպես ուշադրություն։ Օրեր է մնացել նրան, որ Նիկոլ Փաշինյանը պաշտոնապես կստանձնի Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը արդեն երրորդ անգամ։ Առաջին անգամ Նիկոլ Փաշինյանը վարչապետ դարձավ հեղափոխության ժամանակ, երբ ստիպված էին նրան ընտրել հանրապետականները նույնիսկ, երկրորդ անգամ վարչապետ դարձավ 2018 թվականի դեկտեմբերի ընտրություններից հետո, իսկ այժմ երրորդ անգամն է նա զբաղեցնում վարչապետի պաշտոնը, բայց մինչև պաշտոնը զբաղեցնելն էլ սկսել է գործողություններ անօրինականությունների դեմ։ Հրաժարական են տվել համայնքի ղեկավարներ, որոնք գիտեին իրենց գլխի գալիքը, որոնք ղեկավարել են փոքր համայնք, բայց տիրապետում են ահռելի ունեցվածքի և հարուցվել են քրեական գործեր տարբեր անձանց նկատմամբ, խոշոր հիմնարկների նկատմամբ և ամեն ինչ լինելու է շարունակական։ Եվ երևում է, որ այո, իրավապահ համակարգը ուշքի է եկել և գործելու են հանուն պետության, և հույս ունենք, որ ներկա նախկին կմոռանան և նաև կանդրադառնան ներկաներին։ Իշխանության մեջ կան մարդիկ, ովքեր 3 տարի անընդմեջ ամեն ինչ արեցին, որպեսզի իրենց պատճառով Նիկոլ Փաշինյանի վարկանիշը ընկնի։ Արեցին անօրինականություններ, 3 տարվա մեջ չգիտես ինչպես իրենք էլ սկսեցին լափել և ձեռք բերեն տներ, մեքենաներ, և դա ներկայացնեն, որ իրենք դա վերցրել են հիպոտեկային վարկերով։ Նախկիններին թալանի մեջ մեղադրողը երբեք չպետք է թաթախված լինի այդ նույն թալանի մեջ։ Ուրեմն դա կլինի արհեստական կամ էլ գնալու են և նախկինների հետ դատվելու են։ Շատերն են խոսում, որ Սերժ Սարգսյանը հայտնվելով քաղաքական դաշտում, այն էլ այն դեպքում, երբ իր կինը մահացել էր, այսինքն նա քաղաքականության հավես ուներ, հայտնվելով այդ դաշտում և Արթուր Վանեցյանի հետ միանալով, ինքը օգնում էր Նիկոլ Փաշինյանին իրականում։ Իսկ ինչ են պայմանավորվել նրանք։ Միգուցե Սերժ Սարգսյանը օգնելով Փաշինյանին չպետք է դատվեր։ Այս դեպքում Սերժ Սարգսյանը նաև դավաճանել է իր թիմակիցների և Աշոտյանին է առաջին հերթին խաբել։ Աշոտյանը չի հավատում, որ Սերժ Սարգսյանը և Նիկոլ Փաշինյանը կարող է որևէ տեղ, որևէ ձև պայմանավորվածություն ունենալուց լինեն։ Ոչ մի դեպքում Սերժ Սարգսյանը չէր կարող հայտնվել ազգային ժողովում։ Դա բացառվում է, բայց այսօր նա երրորդ ուժով մտել է ազգային ժողով։ Պատկերացնում եք մի մարդով, որ Հայաստանը տարել է կործանման, Հայաստանում բերել էր վատ բարքեր, Սերժ Սարգսյանը մտնում է ազգային ժողով երրորդ ուժով։ Ինչ են անելու։ Մտնելու են ազգային ժողով ու սկսեն անդիմություն խաղալ, թե մտնելու են ազգային ժողով և կոալիցիայի մեջ մտնեն իշխանությունների հետ։ Եվ պատկերացնում եք, հիմա այս պրոցեսը սկսել է, բռնում են, բացահայտումներ են անում, հարուցում են քրեական գործեր, ապօրինի գույք են ոչնչացնում, քանդում, անգամ պետականացնելու պրոցես են սկսում, իսկ եթե արդեն իսկ հաստատվի կառավարությունը, ապա ովքեր որ Հայաստանի Հանրապետությանը վնաս են տվել, անօրինական քայլեր են արել, իրենք պետք է պատրաստ լինեն, որ դրա համար պատասխանատվության են ենթարկվելու։ Դա նշանակում է բանակից թալան, դա նշանակում է, որ դուք նպաստել եք եռաբլուրի մեծացմանը։ Եվ այսպես ուշադրություն, ամբողջ ժողովրդին պարզ դարձավ հետևյալը, որ ազգային ժողովի նախկին պատգամավոր հանրապետական կուսակցությունից Առաքել Մովսիսյանը, նույն ինքը Շմայսը, բանկին պարտք էր մնացել 10 միլիոն ամերիկյան դոլար։ Պատճառաբանում է, որ վարկը չի կարողանում մարել, քանի որ 3 տարի է չի կարողանում աշխատել, այսինքն ուզում է ասել, որ ներկայիս իշխանությունների գալու պատճառով ինքը չի կարողացել իր բիզնեսը աշխատեցնել և վարկը մարել։ Ներկայիս իշխանությունները պետք է պարզաբանեն, թե ինչ են արել, որ Շմայսը չի կարողանում փող աշխատել։ Իսկ Շմայսը նախկինում փող է աշխատել անօրինական ճանապարհներով, և հիմա այդ անօրինական ճանապարհները փակեն, դրա համար էլ սնանք վիճակում է գտնվում։ Ըստ էության, նա կզրկվի իր ունեցվածքից, իրեն պատկանող անգամ տունը իր ձեռքից կվերցնեն, եթե չկարողանա բանկից վերցրած փողերը ժամանակին փակել։ Եվ հիմնականում այս խնդիր
Ներդիրն է, նախկինում իշխանության եղածների մոտ իրենք ունեցել են բիզնեսներ, որոնք աշխատել են անօրինական ճանապարհով, այսօր այդ ճանապարհները չկա, սնանք վիճակում են գտնվում, ահռելի դղյակները կառուցել են, այսօր այդ դղյակները ոչ թե պետականացվելու է, այլ անցնելու է բանկերի ձեռքը և դրվի աճուրդի, իրենք կորցնելու են ամեն ինչ, ինչպես ասում են, ինչպես եկել այնպես էլ գնալու է, որովհետև սրանք ոչինչ չեն կարողանում սեփական ուղեղով աշխատել, իրենք այդ ունեցվածքին հասել են Հայաստանի պետական բյուջեն թալանելով, այսօր այդ լծակները չկա, իրենք ունեցվածքի են հասել, քանի որ Սերժի համար ժամանակին ձայներ էին հավաքում, իսկ Սերժ Սարգսյանը իրենց վարձատրում էր տարբեր պաշտոններ նրանց տալով, և իրենք այդ պաշտոնները օգտագործում էին Հայաստանի ժողովրդին մինչև վերջի կոպեկը թալանելով, այսօր ամեն ինչ ընկել է իր տեղը, ինչպես տարել են, այնպես էլ բերելու են և վերադարձնեն ժողովրդին, ինչպես այդ առելի դղյակները սարքել են հանրային տարածքները սեփականացնելով, այնպես այդ դղյակները ծառայելու են հանրությանը որպես պետական կառույցներ, որպես առողջարաններ, պատերազմի ժամանակ վիրավորում ստացած տղաների համար, և պետք է մտածել այս ուղղությամբ, հերթով իրենք կորցնելու են իրենց ունեցվածքը, և ովքեր էլ որ խելացի են գտնվել, փողերը հանել են երկրից կամ իրենց բիզնեսներն են ծաղկացրել, այդ բիզնեսներով հանդերձ պետականացվելու է, քանի որ չունեն որևէ փաստաթուղթ, որտեղ կնշվի, որ դա իրենք ձեռք են բերել օրինական ճանապարհով, և այդ ամեն ինչը օրինական ճանապարհով պատկանում է իրենցը, պետական լծակներ օգտագործելով հասել են այդ ունեցվածքին, և այսօր էլ որևէ ձև այդ ունեցվածքը պահելու հնարավորություն չունեն, ազգային անվտանգության ծառայությունում հարուցվել են հազարավոր քրեական գործեր, որոնք վերաբերում են ապօրինի ծագում ունեցող գույքի, փողերի, իսկ այդ քրեական գործերով հիմնականում անցնում են հանրապետական կուսակցության անդամները, նրանց սատարած տարբեր անձինք, և այս ամեն ինչը իհարկե Սերժ Սարգսյանի գլխավորությամբ նրա հովանու ներքո է ամեն ինչ կատարվել, և Սերժ Սարգսյանը պետք է այսօր խոսի սրա մասին, այլ ոչ թե տարբեր ելույթներում Ղարաբաղի մասին մտահոգություն հայտնի, Ղարաբաղը ժամանակին իրենք տվել էին արդեն, Ղարաբաղը տվեցին նրանով, որ Ղարաբաղը պահելու համար իրենք ժամանակին զենք չառան, զին տեխնիկաներ չունեինք, ոչինչ չունենալով իրենք մտածում էին, որ հաղթելու էին, երբ Ադրբեջանը օգտագործում էր նավթից ստացված միլիարդները, զինվում էր, իսկ Հայաստանի Հանրապետությունում թերագնահատում էին անօդաչու թռչող սարքերը, ասելով, որ իրենք կարող են անօդաչու թռչող սարքերի դեմը առնել, և Հայաստանին պետք չէ նման սարքեր պատերազմ վարելու համար, ստացվեց, որ տղաների 60-ից 70%-ը, եթե ոչ ավելի, զոհվել է անօդաչու թռչող սարքերի հարվածներից, բեկորային վնասվածքներից, իսկ բեկորային վնասվածքներից կզոհվեին, եթե համապատասխան պաշտպանիչ միջոցներ չունենային, իսկ իրենք չեն ունեցել մեծամասամբ, սա խայտառակ պարտություն էր, քանի որ պատերազմը չէր կարգավորվում, զորքը չէր գտնվում հրամանատարների վերահսկողության տակ։